Ամբարեխիղճ լրագրության բոլոր հիմքերը փորձում են արմատախիլ անել Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետում, որ հանրությունը իսկապես հավաստի ու համակողմանի լրատվություն ստանա։ Այնպես որ վստահ կատարեք ձեր քայլը։ Ժուռնալիստիկայի ֆակուլտետի սիրելի դիմորդ, ողջունում եմ քեզ իմ գործընկերներիս, մեր հարյուրավոր ուսանողների և հազարավոր շրջանավարտների անունից։ Նրանք առանձնանում են մշտապես իրենց անհատականությամբ, իրենց դեմք ու դիմագծով, իրենց ոճով և ասելիքով։ Ես կարող եմ ասել, որ դուք ճիշտ ճանապարհի վրա եք։ Կարծում եմ, որ իմ հաջողության պատմությունը ձեզ կմոտիվացնի և դուք էլ ձեր ուրույն տեղը զբաղեցնելու հնարավորություն կունենաք այս բարդ և հետաքրքիր աշխարհում։ Նոր մեդիան, քաղաքացիական լրագրությունը, հաղորդակցության այլընտրանքային միջոցներն արդեն վաղուց ստիպել են ավանդական լրատվող միջոցներին փոխելու իրենց գործիքակազմը։ Այս բազմազանության մեջ այսօր առավել քան երբևէ առաջնահերթություն է դառնում պրոֆեսիոնալիզմը։ Ստացվել է այնպես, որ թե կրթությամբ, թե պրակտիկ աշխատանքով ժուռնալիստիկայում եմ։ Եվ ես մեկն եմ հայաստանյան լրատվամիջոցներում աշխատող այն լրագրողներից, ում լրագրողական ուղին սկսվել է ժուռնալիստիկայի ֆակուլտետում։ Չեմ վախենա ասել, որ հենց այստեղ եմ ստացել այն գիտելիքի ու հմտության բանալիները, որոնք հետո ինձ օգնել են շատ դռներ բացել, ավելին՝ ամուր հիմք ստեղծել դրա վրա նոր բան կառուցելու համար։ Ժուռնալիստիկայի ֆակուլտետի ուսանողները տեսական իրենց գիտելիքները ամրապնդում են գործնական աշխատանքով ու պարապմունքներով, որոնք անցկացվում են ֆակուլտետի ինովացիոն կենտրոնում, այս կենտրոնում են տեղակայված ամենարդյական չափումներով հեռուստաստուդիան, ամենարդյական չափումներով ռադիոստուդիան, համակարգչային սրահը, մշտապես գործող ինտերնետ կապով տեղեկատվական կենտրոնը, ֆակուլտետի գրադարանը, ժուռնալիստ.am և ժուռնիուս.am էլեկտրոնային պարբերականների խմբագրությունները։ Այս պարբերականների աշխատակիցները մեր ֆակուլտետի բոլոր ուսանողներն են։ Ունենք բազային այնպիսի առարկաներ, որոնք շատ կարևոր են ժուռնալիստական կրթության համար։ Դրանցից է օրինակ ժուռնալիստի վարպետություն առարկան, որը ընդհանում է, այսպես ասած, մինի խմբագրությունների տարբերակով։ Մեր հիմնականում դասախոսները այս առարկայի գործող լրագրողներ են, առաջատար լրատվամիջոցների ներկայացուցիչներ, որոնք պահանջում են ուսանողներից յուրաքանչյուր շաբաթ 1 կամ 2 նյութ ներկայացնել, մեկը սովորաբար տեքստային ձևաչափով, մյուսը ձայնային կամ տեսաձայնային ձևաչափով։ Որակյալ լրագրող դառնալու, որակյալ պետական ծառայող դառնալու, նաև տեղեկատվության կառավարման լավ մասնագետ դառնալու ճանապարհը անցնում է այս ֆակուլտետով։ Սիրելի դիմորդ, Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետի ուսանողը դառնալու համար դու պիտի ընդունելության 2 միասնական քննություն հանձնես. հայոց լեզու և գրականություն գրավոր, օտար լեզու գրավոր։ Համոզված եմ, որ հաջողությունը կուղեկցի քեզ։ Լրագրողի ազնիվ կեցվածքը, գիտելիքների մեծ պաշարը, արհեստավարժությունը, այն կարևոր արժեքներն են, որոնց շնորհիվ մեր երկիրը պիտի դարձնենք ավելի հզոր ու բարգավաճ։ Սիրով սպասում ենք քեզ ժուռնալիստիկայի ֆակուլտետում։